Ես կարող եմ լինել շատ չոր ու կտրուկ, բայց եթե անհրաժեշտ լինի, ես կարող եմ քննարկել քեզ հետ ցանկացած հարց, ու գիտես, որ դա ես կանեմ միայն քեզ համար։ Պապ, ուզում ես ասես, որ կլսես հրոյին։ Ինչեր քեզ քաշքշում։ Արգոն ինձ վախացնում է։ Ինչով, ինչի համար։ Ռաֆ, լսի։ Լսելու ժամանակ էլ չկա։ Ուղղակի ես ուզում եմ հասկանամ ընդհանրապես ում եմ ինձ մոտիկ թող, ուզում եմ հասկանամ ընդհանրապես ով ես դու։ Բանալին տուր։ Դե հերիք եղավ։ Ես չեմ պատրաստվում նստեմ նայեմ, թե ոնց ես կյանքդ կործանում։ Գնա, գնա մենակ ապրի, ինչ ուզում ես արա, որ ուզում ես գնա։ Ես քեզ համար էստեղ հանդիսատես չեմ։ Ես մեծ հաճույքով կգնամ, բանալին տուր գնամ։ Սպասի, դու ոչ մի տեղ չես գնալու, սպասի, հեռու։